Tadei Mania Pogosyan, Paun Hakopyan, քանի որ էկոնոմիկայի նախարությունը հայտարարել էր, որ դրսի բիզնեսի համար այստեղ պայմաններ են ստեղծված եւ կարող են Ռուսաստանի դաշնությունից բիզնեսը կամ այլ երկրից տեղափոխվել այստեղ, ինչ անվտանգային ռիսկեր եք դուք տեսնում, քանի որ միշտ նշվում է, որ ներդրումների համար մեր երկիրը անվտանգ չէ, ինչպես կարող են այդ ներդրումները գալ եւ այստեղ զարգանալ։ Բարո ձեզ։ Շնորհակալություն։ Տեսեք, մեր ամենակարևոր խնդիրներից մեկը այսօր դա տարադրամի մեր դրամ ավելի այսպես հանրային մատչելի լեզվով ասեմ, դոլար դրամ կայուն պահելն է ամենակարևոր։ Հիմա ինչ է կատարվում։ Բազմաթիվ որոշ տվյալներով օրը մոտավորապես 6000 Ռուսաստանի եւ մի քիչ Ուկրաինայի քաղաքացիներ գալիս են Հայաստան եւ բերում են իրանց հետ հիմնականում ռուբլի։ Այդ ռուբլին ինչ է դառնում։ Փորձում են փոխանակեն կամ ինչ որ վարձակալեն, այդտեղ արդեն մենք պետքա երկոմանի նայենք, ռուբլի, դրամ, դոլար, եւ այսօր ամենակարևոր խնդիրը, որից եմ կրկնում, պահենք, որ տարադրամի արտահոսք չլինի։ Ես ինչքան գիտեմ կառավարության կողմից, մասնավորապես էկոնոմիկայի նախարարության կողմից հիմա մշակվում է այսպիսի բանաձև, որ ցանկացած օտար երկրյա ներդրող գումարով, եթե եկավ ու դրեց ինչ որ բանկի հաշվի վրա եւ բացեց հաշիվ, մինիմում 6 ամիս պետքա պահի այստեղ։ Նուսազսպող մեխանիզմներից մեկն է։ Մյուս խնդիրը այսօր, որ մենք վտանգի առաջ, պոտենցիալ վտանգի առաջ կարող ենք կանգնել, դա հացահատիկն է։ Ինչպես գիտեք, մեծ մասը մեր մոտ մենք ստանում ենք Ռուսաստանի դաշնությունից, բայց քանի որ հայտնի պատճառներով Ռուսաստանը կամաց-կամաց եւ կարծում եմ ինչքան երկարեց ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, այդքան ինքը կսահմանապակումներ կմցնի, ու մենք կկանգնենք խնդրի առաջ։ Եվ այստեղ, ինչպես հնչեց կառավարության իստի ժամանակ, որ ով 3000 պլյուս մինուս հեկտար հող ունի ցանեք ծորեն, դա մի քիչ, Ժորջան, մի քիչ ձելետանտ մոտեցում է, որովհետև ամեն մի հողի վրա հնարավոր չէ ցանել եւ ստանալ կոնկրետ ծորեն կամ այլ հացատեսակ։ Շնորհակալություն։ Կամ դա պարոն Հավեսյանը ավելացնի։ Նախ պետք է բարձրացնենք, պետք է փաստենք, որ այո, այս իրավիճակը ունի որոշակի կոնկրետ ռիսկեր, ռուս-ուկրաինական պատերազմը արդեն իսկ այդ ռիսկերը մի մասով տեսանելի են, եւ ամենավտանգավորը այնն է, որ այդ անորոշությունները դեռ ընթացքի մեջ են, կապված են եւ աշխարհակաղակական նոր իրողություններով եւ անվտանգային նոր խնդիրներով, այդ թվում մեր տարածաշրջանի համար, եւ այստեղ ռիսկերը եւ տնտեսական հետևանքները ակներև են եւ դրանք արդեն կան, բայց կարեւոր է նաեւ արձանագրել, որ կան նաեւ հնարավորություններ։ Այո, օբյեկտիվորեն կան հնարավորություններ, Հայաստանի Հանրապետության տնտեսական պոտենցիալը մեծացնելու, ներդրումային, այսպես հա, ներդրումային ներուժը ավելացնելու, եւ ինչի՞ չէ, դեպի Ռուսաստան կամ ԵԱՏՄ տարածք նաեւ արտահանումը խթանելու։ Այնպես որ մեր խնդիրը, կարծում եմ, այս պայն սկզբունքով, եթե ձևակերպենք, որտեղ ավելի մանրամասն, այսպես ինչ որ ծրագրային լուծումներ, այս պայն դժվար կլինի առանց խորքային գնահատումների ներկայացնել, բայց սկզբունքը հետեւյալն է. կան ռիսկեր հնարավոր բացական հետևանքներով, կան հնարավորություններ դրական, այսպես կոնկրետ արդյունքներով, եւ խնդիրը պետքա ձևակերպի հետեւյալ կերպ. կառավարությունը, կենտրոնական բանկը այդ միասին պետք է անի առավելագույնը, որ ռիսկերը հնարավորինս չեզոքացնի, հնարավոր բացական հետևանքներով եւ ավելացնի, հնարավորություն ստեղծի, պոտենցիալ ստեղծի, որպեսզի մենք մաքսիմում օգտվենք այն հնարավորություններից, որոնք այսօր առկա են, եւ նաեւ